Աստծո ուղերձը, որը ուղղված էր Իսրայելի գերությունից վերադարձին, նաև արդիական է մեր կյանքում։ Ահա թե ինչ է գրված Երեմիա 50:4-ում. «Այն օրերը և այն ժամանակը, ասում է Տերը, պիտի գան Իսրայելի որդիքը իրենց և Հուդայի որդիքը միասին, քայլելով ու լալով պիտի գնան և իրենց Տեր Աստծուն որոնեն»։ Այս ազգը, որ գալիս է Աբրահամից, Իսահակից, Հակոբից, կվերադառնա Քրիստոսի մոտ, բայց նրանց մերժումը դուռ բացեց մեզ համար, որպեսզի ծանոթանանք Հիսուսին։ Դուք պետք է դարձի գաք և լսեք Աստծո խոսքը, և այդ ժամանակ թող այդ դուռը բացվի նաև ձեզ համար։ Աղոթենք։ Թող բոլոր նրանք, ովքեր լսել են այս ուղերձը, դարձի գան։ Թող նրանք վերադառնան քո մոտ։ Թող երջանիկ լինեն այն մարդիկ, ովքեր լսում և հնազանդվում են քո խոսքին։ Հիսուսի անունով օրհնում եմ ձեզ բոլորիդ և չար ոգիներին ասում եմ. «Դուրս եկեք այս մարդու կյանքից Հիսուսի անունով»։